Parior sireli herostatidog, parior sireli gorzangener, CZD shagika. Եվ այսօր պատրաստելու ենք շատ համեղ աղցան, որը steak-ի աղցանն է. Ինքը շատ հանրազանոտ աղցան է, ինչպես որ գիտեք, թե դաննա պատրաստվում, թե ռեստորաններում, շատ կարևոր է որ օգտագործած մեր steak-ը լինի շատ համով steak, որպեսզի այդ աղցանից շատ համառնենք եւ ճիշտ լինի ամեն ինչ. Իսկ այս պատրաստումսի համար ամենակարևորը ասացինք, որ steak-ն է։ Իսկ ինչ միս ենք օգտագործելու, ինչ steak ենք օգտագործելու։ Ես օրինակ անձամբ օգտագործում եմ ընդհանրապես flank steak։ Flank steak-ը ամենափափուկն է, որովհետև երբ որ եփենք եւ հետո slice-ների բաժանենք կճատենք, ինքը ամենափափուկն է եւ ինքը պետք չէ 100-ը 100 եփենք, այսինքն well done պետք է չանենք, medium rare կամ maximum medium to well լինի։ Բայց այսօր մենք medium rare ենք անելու, որովհետև դե այս աղցանին դենց ասացում եւ դենցել է համով։ Իսկ ինչ ենք օգտագործում, ասեմ, Օգտագործում եմ Միրաթուրքի flank steak-ը, որը այսպես է գալիս։ Մենք հիմա բանալու ենք եւ իրեն մի տեսակ աղի եւ բղբեղ ենք տնելու եւ ցետով տապակելու ենք շատ ուժեղ գրակով։ Երբ ինքը եփի, մի կողմ ենք տնելու հանգստանա մի 10 րոպե, հետո իրեն կճատենք։ Ուզում եմ չորացնենք մեր միսը։ Պետք է շատ լավ չորացնենք եւ հետո դաբակենք։ Մի հատ նայեք ինչ լավ միս է։ Արդեն պատրաստ է։ Եվ ամենամեծ քախնիկը ընդհանրապես սթեյքները, որ մենք կտրատելու ենք, ըստեղ այս գրեյներն ենք տեսնում, այսինքն երակները, մենք միշտ հակարակ երակին պետք է գտնենք, երբ որ հակարակ եք գտնում, ինքը ավելի փափուկ է ուտվում, բայց եթե իրա զուգահեռ գտնենք, ինքը փափուկ չի լինելու եւ գերազատենից մենք գսկում ենք չիուի, այսինքն ոչ փափուկ։ Հիմա մեր միսը պատրաստ է։ Մենք արդեն կարող ենք աղը եւ բղբեղը տնել եւ իրեն ուղարկենք տապկվելու։ Դու եմ մի քիչ բղբեղ ավելի լավ է որ ground black pepper-ը լա, այսինքն ինչ որ մենք այդ րոպեին գդրատենք եւ աղ։ Այդեն հոդը առնում եմ։ Դե այս կողմը արդեն seasoning արեցինք, այսինքն մի թեթև էլ այսպես կանենք, որ ինքը մեջը առնե աղը եւ բղբեղը եւ դարձնում ենք մյուս կողմ։ Մյուս կողմն էլ ենք անում։ Տեսակ ինքը մաքուր ֆիլե է, ամենալավ մասից է այս ֆիլեն։ Դե իրենք բոլորը անգսի միս են։ Էս էլ է պատրաստ, հիմա մի ցիտաբտղից է ցենց կաթիլը ավելացնում ենք։ Մեր extra virgin olive oil-ից։ Եվ բարձրացում ենք կրակը։ Դաբակնելը շատ կարևոր, թուք ինչով եք դաբակում, ինքը շատ պետք է դակ լինի։ Մի 3-ից 4 րոպե մի կողմն ենք անելու, մի 3-ից 4 րոպե մյուս կողմն ենք անելու։ Արդեն պատրաստ կլինի steak-ը։ Տնենու ենք տախտակի վրա հանգստանա մի 10 րոպե, հետո կգտրատենք։ Եվ չի կարելի նույն րոպեին, որ հանում ենք իրեն գրագից, կգտրատենք։ Գնանք։ Եվ միշտ steak-ը տնենք, ես հետո իրեն թեպի այսպես ներքև ենք անելու։ Հայամի հոդը։ Արդեն կարող ենք վարգյան բռնել 4 րոպե։ Մի կողմից կարող ենք աշխատել, բայց մեր միտքը պետքա սթեյքի վրա լինի, որ չուշանանք։ Դե ինձ սիրելիներս, միջև սթեյքը դե 2 րոպեն անցավ, 2 րոպե մնաց, որպեսզի դարձնենք, մենք կարող ենք արդեն վարունգները կտրել, հետո կդարձնենք եւ կշարունակենք։ Իսկ վարունգները ո՞նց եմ գտրում։ Ուզում եմ նախ կեղևները թողեմ։ Եվ իրեն շատ փարակ կլորների վերաձեմ, այսինքն այսպես։ Եվ չարունակում ենք։ Սիրելիներս, հիմա ուզում եմ սխտոր 2 հատ նետել այդ ցետի մեջ, որ այդ սխտորի արոման դա եւ մի թեթև ռոզմելի եմ ուզում տնեմ։
Mi ergu robel, bet camana. Mi te te robel. Iar mi te te vin a. Mec robel, mereste ica gahana eng. Parog eng stefanel padrastel. Așa ergu sahtona e da vara, e do ham gutan. Do liga, că drate lui e, ai spes. Ai sim că loliga gisumeng, e do șat parac șerderi în createle. Aș ușt, cer na hadrazin hamapatas han, care oaic, e te uzume curis ce vovel că drel, tu cer ham chisei naide, păi țin, hamar avelilea ve vor este ikinhet, այդ լոլիկը կամ վարունքը իրենք շատ փարագ լան, որպեսզի միանան այդ ամեն համեմության։ Մեկ-մեկ լինում է, որ լոլիկը կամ վարունքը շատ մեծ են լինում եւ այդ համեմունքը չեն վերցրում իրենց վրա։ Էլ դուք կարող եք որոշել, որը ուզում եք։ Լոլիկն էլ է պատրաստ։ Սոխը։ Սոխը կարող եմ այսպես կտրել։ Եվ ստը կմնա մեր կանաչիները։ Կանաչիներից ես ազատկեղ և թարխուն եմ վերցրել, եթե ուզում եք թուք փոխել, շատ հանգիստ կարող եք։ Մի ամենը մեկ սենց կտրատելու եմ։ Շատ փոքր չենք կտրատելու, որպեսզի իրենք լավ հանգիստ խառնվեն։ Մնաց ավոկադոն, նայենք ավոկադոնիս ոնց է։ Կտանենք վերցնում։ Ես եմ ուսա։ Ավոկադոն էլ ա պատրաստ, փողոքը մնաց մեզի կտրատենք և սոսը պատրաստենք։ Սիրելիներս, սպերում ենք այսպիսի ափսե և ավելացնում ենք վարունգները, հետո լոլիկները, հետո սոխը, հետո մեր երկու տեսակի կանաչին։ Փողն էլ կտրատենք, կիսում եմ և շատ պարակ կտրատում եմ։ Փողը շատ համեղություն ա տալիս, եթե ստեյք սալատ դուտում եք դուրսերը, գիտեք, որ ոչ բաժանվող բաղադրիչ է իր աղցանի մեջ։ Դե ստեյքի տեսակը կարող է փոխեք և ուրիշ տեսակ ստեյքով պատրաստեք, բայց ավելի լավ է, որ փափուկ ստեյքով պատրաստեք։ Այս ամենը արդեն կարող եք դուք Prime Store գետեմից պատվիրել, սկսած ստեյքից, միջև ցիթապտղից հետը, միջև սոսերը, դիժոնը և բրբերները։ Ավելացնում ենք և սոսն ենք պատրաստում։ Դե ինձ սիրելիներս, ահա սոսն է, մեկ կտալ մայոնեզ ունենք ստեղ։ Մենք ավելացնել ենք իրա վրա մոտավոր կարորդ բաժակ ցետ։ Ավելացնել ենք իրա վրա բալսամիկ, որը ստեղից եմ վերցնելու, նորեն կարող եք Prime Store-ից վերցնել, իտալական կարանտինի բրենդն եմ օգտագործելու, երկու ճաշիկ տալ։ Ավելացնում ենք բղբեղ, fresh ավելի լավ է, և մեկ թեյի կտալ ավելացնելու եմ դիժոն, դիժոն աստեղը, կամ կարող է երկու, մնաց ստեղ կարմիր բղբեղի պատիլներ, շատ թեթե, և աղը, մի պտղունց աղ, հիմա խառնում եմ, կարող է մի կաթիլ չուր ավելացնեմ, որպեսի
Sosă pațem. Կարող ենք այս սոսից ղթանի վրա ավելացնել, մի քիչ դողում եմ, խառնենք, այստեղ պետք կաթանենք, որպեսի ստեյքն էլ իրա վրա ավելացնենք. Ավոկադոն կդրադենք, հետո միսը։ Դե ինձ իրենց, արդեն պետքա կդրադենք։ Սկսում ենք ստեղից։ Ոնց ասեցի, գրեյնը ես կոմը, մենք այսպես պետքա կտրատենք։ Ոնց որ հալվայի բես եմ իսը, շատ պապուկ, շատ համուկ։ Եվ ինքը, որ well done եք եպում, flank steak-ը համուվ չի լինում շատ, ինքը պետք է լման չեպեք։ Մենք արդեն կարող ենք ես սրան մեր steak-ի աղցանի վրա թնենք։ Դե ինձ սիրելիներս, ատեսակ մեր հիասկանչ ստեյք աղթանը, կարող ենք մի քանի կաթիլ այսպես կալել։ Մի թեթև կարնի բղբեղի պատիններ։ Եվ սեպապեղ։ Դե ինձ սիրելիներս, ահա ստեյք աղթանը պատրաստեցինք, տեսակ ինչքան հեշտ է պատրաստվում դան բարականերում, դուք էլ կպատրաստեք, ես անհամբեր սպասում եմ ձեր արձագանքներին։ Ձեզ բարյա հորճակ եմ մաղթում, ցտեսություն։